Hi. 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 Ne karma, nai hi. Mata sa balus. Հողը ավել վճարի։ Հելի ինքը կխոսա փոքրիկ։ Չէ, ինքը չի կարա խոսան։ Բժիշկների ոչ ճիշտ ուժման պատճառով ես եմ հրգես երեխային, մահամերս սխալ ուժման պատճառով ծախսվել առալի գումարն է, որ ես երեխայի կյանքը ես հրգել եմ։ Բայց հիմա այսօր ինքը լավ է։ Այսօր ինքը փառքարսու լավ է ու որոշել է ինքը իր ծնունդը այսօր անցկացնի ստեղ։ Իսկ դուք ինչ եք կարծում թաղկացման մասին։ Տեսեք, երեք նախագահ իր խոսքը ասեց, կառավարությունը ինքնափոխհատուցում, գնալ թե մնալ։ Կյանքում չի կծ։ Բայց հիմա գնալ թե մնալ, շնորհակալ։ Ճիշտ է։ Ես կուզենայի, որ ստե լինեին ոչ թե 400 ռուբլի, այլ ամենակիչը 40,000 ռուբլի։ Սա սխալ ձև է։ Այս երիտասարդները, ես էլ փոքր չեմ, 45 տարեկան եմ։ Համախմբված պետք է լինեն բոլոր մարզերում։ Բայց նաև մնալ էսքանի։ Պետք է մնալ, մինչև վերջ։ Էներգիայի թանկացումը չի։ Էներգիայի թանկացման տակ շատ ավելի ենթատեքստեր կա։ Ամեն ինչն է թանկանալու։ Ներառյալ էլեկտրակայանը։ Բայց դա չի արդյո։ Արդեն է, որ ժողովուրդը դժգոհ է ոչ միայն էլեկտրակայանի թանկացումից, այլ էս կառավարող համակարգից, ամեն ինչից, թալանից, կոռուպցիայից, անպատժելիության մթնոլորտից։ Այս ջահելությունը արդեն կշտացել է այս ամեն ինչից։ Ժողովուրդը պիտի որոշի ինչ ուզում։ Եթե ուզում են համակարգը փոխել, այնտենց էլ չի ասել։ Մենք ուզում ենք համակարգի փոփոխություն, կառավարման փոփոխություն։ Էլեկտրոէներգիայով չի վերջանալ, վաղը ինչ, ամեն օր պիտի գանք, ստեղ ու նստենք, մի օր ուզենք էլեկտրոէներգիան չթանգացնենք, մյուս օրը գանք ասենք գազը չթանգացնենք, մյուս օրը գանք ասենք այս կոռուպցիան հանեք ստեղից, մյուս օրը գանք ասենք այս դատավորը սխալ դատեց, սահմանում զինվոր մեռավ, հետո